աշխատանքի խնդիր կա, որտեղ որ ես աշխատում եի, նաև մեր մոտ ասենք հիմա փակվել է, հիմա արդեն բացօթանել է, մատուցող եմ աշխատում կոնկրետ ես այստեղ եմ հիմա, տեղափոխվել եմ այստեղ, խնդիրը նրանում նա, որ չլիներ այդ ամեն ինչը, կունենայինք աշխատանք, դե հենց այդ է, որ վատ է նա, որ հիմա ես պեն չկա աշխատանք, միակ խնդիրը այդ է, այլ եթե պետքա դնում ենք, բայց ես հենց հիմա չեմ դրել, բայց պայուսակից մեջ այսօր։ Հա, հավատում ենք, բայց օրինակ ես շատ նեղվում եմ, որ դժվար է շնչել, դուք դեռ չեք դժվարանում։ Ճիշտն ասած, ես մատուցողի եմ աշխատում, 8 ժամ դնում եմ, բայց ամեն ինչ սովորելու վրա է։ Չեմ պահում այդ պայմանները, լիքը մարդ մահանում է, ավելի լավ առանց աշխատանքի, թե մահանան։ Ըստ տրամաբանության։ Դե եթե այդ կողմից ես նայեմ հարցին, ուրեմն ոչինչ։ Ֆիզիկապես նեղություն է պատճառում, բուժական տեսանկյունից նեղությունը պատճառում, բայց քանի որ կա համավարակը, այլ տարբերակ կա պաշտպանվելու, միակ տարբերակը սա է։ Ժողովուրդը թերահավատորեն է մոտենում, չի կարելի, տեսեք հիմա ինչ վիճակ է տիրում քաղաքում, անհարմար է, վերջապես մենք կարգին ազգ ենք, այլ երկրներին բան ունենք ցույց տալու։ Եթե ասել են, տեսե պիտի անենք։ Ունեք դիմակ։ Այո, իհարկե։ Իսկ ո՞նց եք վերաբերվում այդ անհրաժեշտությանը դիմակներ կրել ու ունենալ թեկուզ բաց այսպես տարածությանը։ Շատ խիստ ենք վերաբերվում։ Այսինքն խիստ եք վերաբերվում։ Այսինքն կարևորություն ենք տալիս։ Այսինքն համարում եք, որ դա ճիշտ է։ Այո, իհարկե։ Իսկ դժվար չի ֆիզիկապես, այսինքն ես օրինակ տեսեք դժվարությունները հա, բայց դիմակները չա։ Ճիշտ ասած դժվարանում եմ, բայց զուտ իմ առողջության, իմ ընտանիքի, իմ երեխաների համար ամեն ինչ պատրաստ եմ։ Ես տրանսպորտում հատկապես դնում եմ։ Կարող է, եթե մենակ եմ փողոցում չդնեմ, բայց փակ վայրերում պարտադիր։ Շատ լավ, տրանսպորտում իրավիճակը ինչպիսին է, մարդիկ արդյոք հետևում են պահանջներին։ Ես ինչ տրանսպորտից օգտվում եմ, հետևում են։ Միայն մի բանն ավատ, պատուհանները փակա, միշտ ես ինքս բացում եմ, որովհետև ինձ թվում է օդափոխությունը շատ ավելի կարևոր է։ Դիմակի որոշմանը դրական չէ, դեպքում տեսնում եք, կրում եմ, չեմ խեղդվում, բայց ձեռնոց կրելու որոշումը իր մեջ շատ ավելի շատ վտանգներ է պարունակում, քան օգուտ, քանի որ մարդկանց մոտ ստեղծում է կեղծ պատկերացում, որ իրանք պաշտպանված են։ Ավելի ես խորհուրդ կտայի, որպեսզի շեշտը դրվեր պրոցեսի վրա, ձեռների ախտահանման,